Հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Սերնին էր պարկ Հիսուս Հրիստոսին, որ մեզ կյանք է տալիս, կյանք է շնորում, որ մենք կաղանանք ամեն անգանվա պես իրա հետ ես հանդիպմանը ներկա լինենք, տիրոչ մեջ գտնվելով օրհնվենք, հառաբանենք իրան, մեծարենք իրան մեծ անունը, և այսօր էլ ամեն անգամապես տիրոջ խոսքից պետք է կարդանք և ընթերցելու ենք այսօրվա մայր եկեղեցու ճաշուն թերցումից այսօրվա հատվածը։ Մաթեոս ավետարան 23-րդ գլուխ 23-րդ համարից պետք է կարդանք, թող Տերը օրհնի իր խոսքը, Հոր, Որդու և Սուրբ Հոգու անունով, ամեն։ Այն ժամանակ նրան մոտեցավ Զեբեդեոսի որդիների մայրը իր որդիների հետ, երկրպագում էր նրան ու ինչ-որ բան խնդրում, և նա ասաց նրան, ինչ ես ուզում, կինն էլ նրան ասաց, թույլ տուր, որ երկնքի թագավորության մեջ իմ այս երկու զավակներից մեկը քո աջ, իսկ մյուսը ձախ կողմում նստեն, իսկ Հիսուսը պատասխանեց և ասաց, դուք չգիտեք, թե ինչ եք խնդրում, կարող եք խմել այն բաժակը, որ ես եմ խմելու, կամ մկրտվել այն մկրտությամբ, որով ես եմ մկրտվելու։ Նրանք ասացին նրան, կարող ենք, և Հիսուսը նրանց ասաց, իմ բաժակն իրոք կխմեք, և այն մկրտությամբ, որով ես մկրտվել եմ, կմկրտվեք, բայց իմ աջ ու ձախ կողմերը նստելը իմ կողմից չի տրվում, այլ պիտի տրվի նրանց, որոնց համար իմ հայրը պատրաստել է։ Եվ երբ տասը լսեցին, բարկացան երկու եղբայրների վրա։ Իսկ Հիսուսը նրանց կանչեց ու ասաց, գիտեք, որ ազգերի իշխանները տիրում են նրանց վրա, և մեծամեծերը իշխում են նրանց, բայց ձեր մեջ չպետք է այդպես լինի, այլ ձեզանից ով կկամենա մեծ լինել, թող ձեր սպասավորը լինի, և ձեզանից ով կկամենա գլխավորը լինել, թող ձեր ծառան լինի, ինչպես մարդու որդին չեկավ ծառայություն ընդունելու, այլ ծառայելու և իր կյանքը շատերի համար որպես փրկագին տալու, ամեն։ Շատ հետաքրքիր հատված է, սիրելիներ, նույն հատվածը Մարկոսի ավետարանի մեջ էր, երբ որ կարդում ենք, տեսնում ենք այնտեղ ոչ թե առաքյալների մաման է մոտենում, այլ հենց առաքյալներն են մոտենում։ Եվ առաջի հայացքից թվում է, թե ինչ-որ հակասություն կա այստեղ, բայց իրականում երևում է, որ երբ որ իրենց մաման մոտենում է այդ հարցով, կողքից այդ եղբայրներն են նույն բանը ասում Հիսուսին։ Դրա համար Հիսուսի պատասխանից ենք հասկանում, որ ինքը խոսք ուղում է բոլորին, այսինքն այս խոսքերի մեջ հակասություն չկա։ Ուրեմն այս Հակոբոսը և Հովանեսը Զեբեդեոսի որդիներն են, սիրելիներ, և իրանց մամայի անունն էր, այս կինը, որ մոտենում է, իրանց մամայի անունը Սողոմ էր, և այս Սողոմեն աստվածամոր կարծես քույրը լիներ, հա, վայորն է, այսպես ասած, Հիսուսի մորաքույրն էր այս Սողոմեն, որ մոտենում է, և այս խնդրանքն է ասում։ Շատերը Աստծո խոսքը կարդալուց ասում են, այդ տյառն եղբայրներ, որ ասում է, Հիսուսի եղբայրներն են, տեսեք, աստվածամայր էլի երեխեք ա ունեցել, ոչ սիրելիներ, մեկը միշտ հիշենք, որ մեր տիրամայր, ինչ ենք ասում, Սուրբ Կույս տիրամայր, ինքը միակ կինն էր, որ ծնեց Հիսուս Քրիստոսին Սուրբ Հոգով, այլևս ուրիշ բան չկա, սիրելիներ, մենք պետք է այս բանը հասկանանք և ընդունենք, ոնց որ Տերն է ասում, ով շնորհընկալ կույս, եթե Աստված իրան կույս է ասում, ես ով եմ, որ ուրիշ բաներ ասեմ։ Ուրեմն մենք շատ զգուշավոր պիտի լինենք մեր տիրամոր այս բանի հետ կապված հարցում։ Եվ տեսնում ենք, որ Հիսուսը նոր էր ավարտել իր խոսքը չարչարանքների, ասում էր, որ եկել է, պետք է չարչարվի, խաչը բարձրանա, մահանա, և այս բաները լսելուց հետո հետաքրքիր է, որ մոտենում են, ասում են, ինչ կլինի ինձ արա, որ մեկը նստի քո աջ, մյուսը ձախ կողմում արքայության մեջ, ինչ հետաքրքիր է, մարդիկ Հիսուսի ասած այս արքայությունը նյութական էին հասկանում, երկրավոր էին հասկանում, Հիսուսն էլ հասկացավ, որ այս մարդիկ ուրիշ բաներ են խնդրում, և հարց է տալիս, ասում է, արդյոք դուք կարող եք խմել
այդ գավաթը, որ ես պիտի խմեմ եւ մկրտվեք այն մկրտությամբ, որ ես պիտի մկրտվեմ։ Նրանք էլ պատասխանում են՝ «Այո»։ Տեսնում ենք, որ Հիսուսը չի ասում՝ «Ոչ, դուք չեք կարա», ասում է՝ «Այո, պիտի խմեք»։ Ինքը գիտեր, որ ժամանակ է գալու, այս առաքյալները նահատակվելու են իր համար։ Եվ 44 թվականին տեսնում ենք Հակոբոս առաքյալն է սրով սպանվում, հետագայում տեսնում ենք Հովհաննես առաքյալը, որ միակ առաքյալն էր, որ չսպանվեց, բայց աբսորբելով Պատմոս կղզում, տաժանակ իր աշխատանքների, չարչարանքներ կրելով, կարծես թե ողջ-ողջ այսպես մահանար, հա, իր բնական մահով, բայց շատ չարչարանքներ ու նեղություններ կրելով մահացավ Հովհաննես առաքյալը։ Եվ տեսնում ենք, որ հրեաների մեջ, սիրելիներ, շատ հետաքրքիր ձև էր, երբ որ մի հարց անմիջական պետք է մոտենայի մեկին, մի բան ասեի, կարող այդ մարդը ինձ չլսեր, բայց երբ որ իմ մաման է միջամտում, շատ մոտիկ մեկն է միջամտում, այդ հարցը կարար լուծվեր, բայց այս դեպքում էլ չաշխատեց առաքյալների այդ արածը, որ իրանց մաման գնաց Հիսուսից խնդրի, որովհետև այս դեպքը շատ կարևոր դեպք էր։ Եվ բաժակը խմել, գավաթը խմել նշանակում էր պատրաստ լինել չարչարվելու։ Այդ ժամանակ հրեական մտածողության մեջ բոլորն են հասկանում են ինչ է նշանակում գավաթը խմել։ Հիշում եք Գեցեմանի պարտեզում էր, Հիսուսը աղոթ քարեց, ասեց՝ «Տեր, այս գավաթը ինձանից հեռացրա, բայց ոչ թե իմ կամքով, ապա թող քո կամքը լինի»։ Չարչարան խանխուսափելի էր և Հիսուսը խոնարհվեց։ Հիմա մեր ժամանակ, որ մենք մի բան ասենք, օրինակ մեկին ասում ենք՝ «Արի գնանք հաց ուտելու»։ Այդ բոլորն էլ հասկանում են ինչի նկատի ունեն, չէ՞, հաց ուտել չի նշանակում մենակ ծամատ հաց ուտել։ Հաց ուտել նշանակում ամեն ինչ էլ կա հետը, հա՞։ Այս ժամանակվա մտածողություն ասա, մենք որ այդ բառը ասում ենք, այդպես ենք հասկանում։ Ճիշտ Հիսուսի ժամանակ էլ էս գավաթը խմել կամ մկրտվել հասկանում են, որ չարչարանք, դժվարություն և ի վերջո մահ, հա՞, դժվար ճանապարհ։ Հետաքրքիր է, որ Աստված ինչի է այս բանը թույլ տվել, սիրելիներ, որ երկնքի արքայություն մտնելը հենց տառապանքի, չարչարանքի, դժվարությունների մեջով անցնելով է այս փրկությանը մարդը արժանանում։ Ինչի է այս բանը այսպես։ Եվ երբ որ ես այսօրվա Աստծո խոսքն էի նայում, մեր Զարե արքեպիսկոպոս Ազնավուրյանի խոսքը վերցրեցի և այսօր ուզում եմ տարածի, որ ձեր համար էլ ընթերցեմ, շատ սքանչելի ասում, մենք միասին քիչ հետո կկարդանք, և հետագայում էլ ենք տեսնում, որ Գործ Կառաքելոցի մեջ ասում է՝ «Շատ նեղություններից ու դժվարություններից հետո պետք է մտնենք երկնքի արքայություն»։ Ինչի է, որ Աստծո թագավորությանը հասնելը, այդ ճանապարհը, այդ դուռը Հիսուսը դրել նեղության, ասում է՝ «Փշոտ է, նեղ է, դժվար է, բայց վերջում արքայությունն է»։ Ինչի է այսպես, պատճառը շատ հետաքրքիր է, որ ուզում եմ միասին կարդանք այս բանը, սիրելիներ։ Ուրեմն, տեսեք ինչ է ասում. «Թե հողեղեն և թե նյութական ստեղծագործությունների մեջ անկումներ տեղի ունեցան, թե հոգեղեն և թե նյութական ստեղծագործությունների մեջ անկումներ տեղի ունեցան»։ Առաջինի մեջ, այսինքն հոգեղենի մեջ, առաջինի մեջ անկումը մեկ հրեշտակապետի և նրա հետևորդների մի խմբի Աստծո դեմ ապստամբություն եղավ, իսկ նյութական աշխարհում մարդ էակի անհնազանդությամբ։ Երկու անկումների պատճառն էլ աստվածանալու կամ Աստծո տեղը առնելու հարասիրությունն էր։ Աստված ինչպես ուզեց լուծել անկումը։ Ուրեմն հետաքրքիր է ասում, հեսա կշարնակենք նորից, թե հոգեղեն և թե նյութական այս աշխարհների մեջ։ Մի հետաքրքիր թերթիկ կա, որ մեր ավագ եղբայրը Համլետ Զաքարյանն էր պատրաստել, կոչվում է «Ինչու թույլ տրվեց մեղքի գոյությունը»։ Կխնդրեի, ովքեր չեն կարդացել այդ փոքրիկ բրոշուրը, անպայման վերցնեն կարդան։ Եվ ճիշտ այստեղ տեսնում ենք, որ ոնց որ մեր ավագ եղբայրն է ասում, ապստամբություն էր տեղի ունեցել։ Հիշում եք, կարդում ենք, Սատանան ինչ էր արել, ասում է՝ «Իմ գահը Աստծո գահից վեր դնեմ»։ Հիշում եք, Մարգարեության մեջ կարդում են։ Երկրորդ պարագայում ինչ եղավ, մարդը խաբվեց, Սատանան եկավ, որ խաբում, ասում է՝ «Աստվածների պես եք լինելու»։ Էլի մարդը ուզում էր հասնել Աստծուն,
Ուրեմն թե երկնքի մեջ, հոգեղեն արածների մեջ, եւ թե երկրի վրա տեսնում ենք ապստամբություն տեղի ունեցավ, հա? Եվ ինչ է անում Աստված? Նրա համար շատ հեշտ էր մեկ խոսքով լուծել, ինչպես իր խոսքով ստեղծեց, նույնպես էլ մեկ խոսքով կարող է լուծել անկման աղետը։ Աստծո համար անհնարին բան չկա։ Աստված մեկ վարկյանում Աստված կարար սատանային էլ, այդ ըմբոստացած հրեշտակներին էլ, մարդուն էլ դներ, մի անգամից ոչնչացներ, մի հատ խոսք ասել բավականը։ Այդ խոսքով, որ ստեղծեց, այդ նույն խոսքն էլ ի զորու էր ոչնչացնել ամեն ինչ։ Բայց ինչի՞ չի ոչնչացնում, սիրելիներ։ Ինչպես իր խոսքով ստեղծեց, նույնպես էլ իր մեկ խոսքով կարող է լուծել անկման աղետը, թե սատանան եւ թե մարդ էակը ոչնչացնելով։ Բայց դա Աստծո նպատակին չէր կարող ծառայել։ Աստված երբեք իր զորությունը ցուցադրելու ճամփան չի բռնում։ Բռնության ճամփով չէ, որ նա ուզում է գնալ, այլ ուզում է, որ անկյալը իր մեղքը ճանաչի եւ փրկվի։ Ուրեմն տեսնում ենք, Աստված ինչի չի վերացրել, ինչի չի ոչնչացրել։ Աստված չի ուզում այդ ուժի ճանապարհով գնալ, Աստված ուզում է, որ մարդը հասկանա, ուզում է, որ այդ ըմբոստացածները հասկանային, որ իրանք ըմբոստացել են Աստծո սիրո օրենքի դեմ, ճանաչեն իրանք սխալը, զղջային եւ փոխվեն։ Բայց ի՞նչ է լինում։ Այլ ուզում է, որ անկյալ իր մեղքը ճանաչի եւ փրկվի։ Հոգեղեն աշխարհի ապստամները մերժեցին Աստծո ընծայած փրկության այդ հնարավորությունը, եւ իրենց հակառակությունը դարձավ անփոփոխելի բնություն։ Հոգեղեն էակները, որ մերժեցին Աստծո փրկությունը, իրանք մնացին անփոփոխ ըմբոստացած բնության մեջ, վերջ, իրանք չեն կարա։ Սատանան ուզի չի կարա ապաշխարի, ոչ մի դև, ոչ մի սատանայի իշխանություն չի կարա դարձի գա, վերջ, իրան ստրվել էր երկնքում այդ հնարավորությունը, իրանք չփոխվեցին, ըմբոստացան եւ այդ ըմբոստության բնությունը մնաց իրանց վրա։ Սակայն մարդ էակը դեռ բաց է մնում փրկության հնարավորության համար։ Այդ պատճառով էլ Աստված սպասում է նրա դարձին, նկատի ունենալով, որ մարդ էակի անկումը գրգռողը սատանան էր, Աստված մարդուն տվել է պարտության մատնելու հնարավորությունը։ Առաստված մարդու դարձը կամ փրկության ճանապարհին նրա մուտքը ուրիշ բան չէ, քան սատանային պարտության մատնելու գործընթաց։ Աստված ուզում է, որ սատանան պարտվի տկարից, այսինքն նրա կողմից, որ ոչ թե բռնությամբ է ոչնչացնում հակառակորդին, այլ կատարյալ ներողամտությամբ եւ սիրով։ Ճիշտ այս պատճառով է մենք Աստուն չենք տեսնում իրեն հակառակող մարդկանց բռնության բնաջնջելու մեջ։ Ինչ սքանչելի է, չէ՞ ասում։ Ես երբ որ կարդացի, ասեցի, ավել պակաս ես չեմ կարողանալու ասեմ, լավ կլինի մեր այս սրբազանի ասածը կարդամ։ Ինչ հետաքրքիր է, մարդը, որ ըմբոստացավ, քանի որ մարդը հնարավորություն ուներ փոխվելու, տեսնում ենք, որ Աստված հնարավորություն է տալիս, որ մարդը իր այս երկրավոր օրերի մեջ ճանաչի Աստծո փրկությունը, զղջա, քանի որ մարդն էլ ունի ազատ կամք, ինքը իր կամքով պայքարի։ Եվ փրկության ճանապարհը, երկնքի արքայություն մտնելու ճանապարհը ի՞նչ է։ Ամբողջը սատանայի դեմ պատերազմ, չարը ուզում է մեզ գցի այդ ճանապարից, եւ ամենատկար, ամենախեղճ քրիստոնյան կարա Աստծո շնորհով պատերազմի հաղթող լինի այս ճանապարհի վրա։ Եվ այսօր Աստված մեզ այդ հնարավորությունը տվել, որպեսզի մենք կարողանանք հաղթողներ լինենք, սիրելիներ։ Ուրեմն տեսնում ենք, որ այս բանը ինչի ենք ներկայացնում, սիրելիներ։ Տեսնում ենք, որ այս երկու առաքյալները մոտենում են եւ Հիսուսից այդ բանն են ասում. Ինչ կլինի, քեզ հավասարվեն, մեկս աջ, մյուսը ձախ կողմը նստի։ Հիսուսը հետաքրքիր բան է տեսնում եւ կոչ է անում առաքյալներին։ Չի ուզում, որ իր աշակերտները դիրքի, փառքի հետևից են գնում, որովհետև մարդամեկը ընկավ դիրքի հետևից, ուզեց իր աթոռը բարձրացնի վերև, հպարտացավ, ընկավ։ Չի ուզում, որ իր առաքյալներն էլ այդ վիճակի մեջ են գնում։ Բայց հետաքրքիր մի բան է տեղի ունենում։ Երբ որ այս զրույցը, ասում են, լսում են, այս 10 հոգին տեսնում են,
ասումա բարկացան երկու եղբայրների վրա։ Տեսնում ենք, որ այս դեպքը գրգռեց, երբ որ այս երկու եղբայրները մոտեցան Հիսուսից այդ բանն էին խնդրում, մյուս 10 առաքյալներն էլ տեսան, որ այս բանը կա, եւ ասումա ոնց որ նախանձից դրթված սկսում են բաներ անել, գրգռվեցին, բարկացան։ Հիսուսը հասկանում է առաքյալների վիճակը, որպեսի խնդիրը չխորանա, կանչում է իր մոտ եւ տեսեք թե ինչ է ասում։ Հիսուսը նրանց կանչեց ու ասեց. Գիտեք, որ ազգերի իշխանները տիրում են նրանց վրա եւ մեծամեծերը իշխում են նրանց։ Երբեմն Աստվածաշնչում աշխարհիկ մարդկանց օրինակները վատ առումով է օգտագործում, որ մենք դրանից դաս չխաղենք, որ մենք չլինի թե ընկնենք այդ վիճակի մեջ։ Ինչ է ասում։ Ասում է, այդ աշխարհի մարդիկ են, աշխարհի իշխաններն են, ուզում փառք, ուզում են դիրք, ուզում են ճնշելով հասնեն այդ դիրքին։ Բայց ասում է, ձեր մեջ պետք է այդպես չլինի։ Ձեր մեջ չպետք է այդպես լինի։ Այդ ձեզանից ով կկամենա մեծ լինել, թող ձեր սպասավորը լինի։ Հիսուսի արքայության օրենքով թարսը աշխարհի օրենքին լրիվ թարսը Աստծո օրենքը։ Աշխարհի մեջ ո՞նց է սիրելիներ։ Մենք բոլորս գիտենք, այսօր ո՞նց են հասնում մարդիկ ինչ որ դիրքերի։ Մեծամասամբ շատերը կեղծավորությամբ, թալանելով, կաշառելով, չգիտեմ, դուք ինձանից լավ գիտեք, չէ՞։ Սա աշխարհի օրենքն է, եւ մարդը ինքը իրան բարձրացնում է։ Բայց Աստված ասում է, դուք իմ զավակները, իմ աշակերտները, դուք պետք է այդ օրենքով շարժվեք։ Ձեր մեջ չպետք է այդ իշխելու սկզբունքը լինի, իրար տրորելու, իրար վրայով անցնելու։ Ասում է, ձեր մոտ պետք է հակառակը լինի։ Ձեզանից ով որ ասում է մեծ ազում լինի, թող սպասավոր լինի։ Ինչ է սպասավորը? Ծառայող։ Ինչ է, մենք ո՞նց կարանք այս խոսքը անենք, սիրելիներ, այսօր։ Աստված բոլորիս է ասում. Եթե մենք ուզում ենք մեծ լինենք, ո՞ւմ առջև։ Աստծո առջև։ Աշխարհի մեջ Քրիստոսի համար մեծ եղող աշխարհի մեջ հարիֆ են ասում։ Ով որ Քրիստոսի համար մեծ է, աշխարհականները այդ մարդուն ասում են հարիֆ, անֆայմ, խեղճ, դուք ինձ լավ գիտեք, ի՞նչ են ասում։ Այսի հետամնացա, այսի չգիտեմ անջատ, ինչ ասես ասում են։ Բայց Աստծո աշխին այդ հետամնացը, այդ չզարգացածը ամենաբարձր դիրքում է։ Եսօր չէի դարձի եկել, անաստված տղա է, մեղա Աստծո, նայում է քահանաներին եւ ասում է, այս քահանաները, այսի խղճալի մարդիկ են, ամբողջ օրը սև շորերով ման են գալիս, այսի մեղք են, կյանքի հաճույքներից չեն օգտվում։ Ու երբ որ սենց խղճում է այս մարդկանց, Աստված ողորմություն արեց, դարձի եկա, տարավ դրեց այդ մարդկանց մեջ, ես հասկացա, այ մարդ, այս մարդիկ ոչ թե խեղճ են, հետամնաց են, այլ հենց այս մարդիկ են ամենաբարձր տեղում Աստծո առաջ, քանց ես որ մտածում եմ աշխարհի մեջ ինչ որ դիրք ունեմ կամ ինչ որ փառք ունեմ։ Ոչնչություն է աշխարհի դիրքը, աշխարհի փառքը։ Բայց Հիսուսի առաջ, Աստծո առաջ, սիրելիներ, եթե մեզանից մեկ ուզում է մեծ լինի եւ մեծ համարող Աստված է, ասում է, նա պետքա սպասավոր լինի ամենքի։ Մենք գալիս ենք այստեղ, ամեն մեկս տարբեր տեսակի խնդիրներ ունենք, դժվարություններ ունենք, քիչ թե շատ իրար ճանաչում ենք քույրերով, եղբայրներով, գնում ենք եկեղեցի, եկեղեցում ենք ճանաչում իրար եւ այլն, եւ մեր կարևոր խնդիրը ո՞րն է, սիրելիներ, խնդիրներից մեկը, երբ որ դու կարողանաս քո քրոջը, քո եղբորը ոչ թե նախանձես, այլ կարողանաս իրան ինչ որ մի հարցում, նյութական կլինի թե հոգևոր, կապչունի, դու մի փոքր բանով կարողանաս ծառայել, օգտակար լինես Քրիստոսի անունը կրող քո քրոջը, քո եղբորը։ Ինչ եմ սա ասում։ Ավետարանի խոսքը ասում է, բարիք արեք բոլորին։ Բարիքը գիտեք որն է, լավություն, ասում է լավություն, բարիք արեք, լավ բան։ Բայց ասում է, նախ եւ առաջ հավատքի ընտանիքին պատկանողներին լավություն արա։ Նախ եւ առաջ, տեսեք, Աստված օրենք ա դրել եկեղեցու մեջ։ Բարիք արեք բոլորին, նախ եւ առաջ հավատքի ընտանիքին պատկանողներին։ Այսօր ես անաստվածի ինչ որ մեկին լավություն անելուց առաջ նախ իմ քրոջ, իմ եղբորը պետքա լավություն անեմ, օգնեմ, եթե կարամ, եթե իմ օգնության կարիք ունի։ Ուրեմն սա շատ կարևոր է։
Եթե ես ուզում եմ Աստված ինձ մեծ համարի, ես պետք է սպասավոր լինեմ։ Եվ ձեզանից ով որ կկամենա գլխավորը լինել, հա, ոչ միայն մեծ, այլ գլխավոր էլ լինես, եթե ուզում ես գլխավոր լինես, ասում է, թող ձեզ, թող ձեր ծառան լինի, ինչպես մարդու որդին չեկավ ծառայություն ընդունելու, այլ ծառայելու և իր կյանքը շատերի համար որպես փրկանք դնելու։ Ուրեմն ասում է ծառայել, ծառայությունը անշահախնդիր պետք է լինի։ Մենք երբեմն մեկս մեկիս ծառայում ենք, գիտեք ոնց, ասում եմ, հա, այս մարդի իմ ընկերն է, սպասի իրան լավ ծառայեմ, բայց այն մեկին, որ չեմ ճանաչում, կիսատ վրա տանեմ, գլխառատ անեմ, սենց չի։ Ինչ անում ես սիրով արա, քո փոքր արածը, չնչին արածը, քրոջդ համար կլինի, եղբորդ համար, ում համար որ կարաս, Աստված ուզում է, որ մենք անշահախնդիր անենք։ Ուժերդ այդքան ա ներում, այդքանի մեջ արա, այդ չափով արա, բայց անշահախնդիր արա։ Ինչ վարձ կստանաս, թող Աստծուն, ու միջոցով Աստված քեզ կվարձատրի, ինչ կտա, սա Աստծո գործն է։ Մեր անելիք քայլը անշահախնդիր ծառայելն է Աստծո առաջ։ Ուրեմն Աստծո օրենքը աշխարհի օրենքից տարբեր է, սիրելիներ։ Եկեղեցու մեջ, ուրեմն եթե մեկը ուզում է մեծ լինի, ամենքին պետք է ծառա լինի։ Մինչև մի բան անելը, մեր եղբայրության մեջ հետաքրքիր բան կա, չէ՞, այս եթե մեկը մի բան է ասում, ասում է, ով ասել է, հլը թող առաջին ինքը ասի, իր առաջարկածը անի, հա՞։ Ես ասում եմ, եկեք այս դալիճը մաքրենք, ու ես գնում եմ, չեմ գալիս, եկեք դե մաքրենք, ես պետք է սկսեմ, ես եմ առաջինը տեսել այդ խնդիրը, ես հավաքեմ իմ կողքը այդ մարդկանց անեմ։ Տարիներ առաջ երիտասարդները, երբ որ այդպես շատ էին եկել էին, հավաքվել էին, եւ մենք որոշեցինք, որ շատ կարևոր է քրիստոնյան, միայն քրիստոնյան, մենակով քրիստոնյան։ Շատ դժվար է հոգևոր կյանքի մեջ, եթե դու ինչ որ մի ծառայություն չես մատուցում Տիրոջը։ Եվ հիշեք նաեւ, սիրելիներ, մեր մկրտության ուխտը նա կիսատ լինում, որովհետեւ Աստված երեք բան մեր համար անում է, մի բան մենք պետք է անենք ու չենք անում։ Ասում է, սրբվելով արդարացան, ազատվեցինք մեղքերից, ազատվեցինք սատանայից, չէ, եւ երրորդ, չորրորդ բանը ասում է, ինչ եղավ, ծառայել Աստծուն, մկրտվել եւ արդարանալ, սրբվել մեղքերից, ազատվել դևերից եւ ծառայել Աստծուն։ Եթե մեկ Աստծուն չի ծառայում, իր մկրտության ուխտը կիսատ է։ Ինչա ծառայությունը։ Այս երիտասարդները երբ որ եկան, մենք ասացինք, ամեն անգամ աղոթքից առաջ այս գավաթով ջուրը, մի կես ժամ շուտ են գալիս, մեկին ասեցին, այս բաժակը խնդրում ենք, դու մի շուտ արի, ջուրը լցրա, վեր դիր ստեր, այս քո ծառայությունն է, այդքան է, ասում են, հա, ասում ենք, այդքան բանը, մի շաբաթ արեց, երկու շաբաթ արեց, երրորդ շաբաթից չկա, օրա, ոչ աղոթքի է գալի, ոչ բան։ Մեզ երբեմն թվում է, թե մենք փոքր բաներ չարած, գնում եմ մի տեղ, ինձ մեծ պարտականություններ են տալու, այսպես չի։ Մարդուն ո՞նց են փորձում, երեխուն ո՞նց են վարժեցնում, ցանկացած բանի մեջ ո՞նց են վարժեցնում, պուճուր-պուճուր բաներ անելով։ Երբ որ մենք փոքր էինք, մի քիչ սխալ բաներ կար, մաման մեր հանդեպ անում էր, ասենք ինչ-որ գործ էր անում պապա անգամ տնեցիները, սեփական տան մեջ էինք մեծացել, հենց գնում ենք մի բան անելու, մաման, վայ աման, խորանամ ես, դուք մի արեք, թող հերը տանի, թող հերը տանի։ Ու սենց մենք վարժվում ենք ինչի, ծույլիկության։ Արդեն պահ էր գալի, ասում ենք, թող պապան անի, ինչ լավ է, մենք գործից փախնել գիտենք։ Բայց երեխեն փոքր է, փոքր բաներ պիտի տանք իրան, հանձնարեն, ուժը այսքան է կարում անի, այս մատիտը տամ, ասեմ, տար դիր ընդեմ, բայց ինքը պետք է փոքրուց սովորի փոքր պարտականություններ ստանձնել։ Նույնը Տիրոջ ծառայության մեջ է։ Մեզ չթվա, մենք պետք է մի անգամից քարոզիչներ ենք դառնում, մի անգամից հսկա տիտան եկեղեցու առաջնորդներ ենք, ոչ։ Ցանկացած մեծ մարդկանց, խոնարհ մարդկանց կյանքը, որ նայում ես, մարդիկ սենց փոքր չնչին բաներից առաջացել են, և Աստված բարձրացնում է այդ մարդկանց։ Փորձեք ձեր կյանքի մեջ փոքր ծառայություններ վերցրեք, ծառայեք Տիրոջը, հավատարմորեն ծառայեք, և տեսեք Աստված ձեզ կբարձրացնի, թե ոչ սիրելիներ։ Ուրեմն մեր կյանքի մեջ կարևոր է, որ մենք Հիսուսին լսենք։ Մի քույր էր գալիս տարիքով էստեղ, ամեն անգամ կես ժամ շուտ գալիս էր աղոթքից, դռան դեմը մաքրում էր, այս սրահ մտնել է եւ այլն, ամեն ինչ ասում ենք, մի արա էլի, թողմ, չէ, ասում է, ես պետք է այս անեմ, այս
իմ ծառայությունն է, ես պետք է ես անեմ։ Աստծո ժողովուրդը գալիս աստեղ, ասում է, աղոթք անում, պաշտում է, բայց ինչի կեղտոտ լինի, ինչի սենս լինի։ Մեզ թվում է ինչը։ Երբեմն մեր շատ մարդիկ ծառայություններ են անում, տեսանելի տեղեր, տեսանելի ձևով, ինչ այդ փառքը վերցնեն իրաց, ասի Հիսուսը ասում է, քո վարձքը դու ստացար։ Եթե դա անում ես մարդկանց երևալու համար, մարդկանց հաջողանալու համար, ասում է, դու վարձքդ ստացար։ Աստված ո՞րն է վարձատրում, ասում է, գաղտնի արածը քո։ Ոչ մեկ էլ չի մանա, դու անում ես Աստված տեսնում վարձատրումը։ Վերջերս մեկը ասում է, բայց ի՞նչ է ասում, երբ որ ասում է, ձախ ձեռքը, աջ ձեռքը տալիս է, ձախը չի մանա եւ այլն, ասում է, դու այդ ձեռքը չի էլ տալիս, որ այն իմանա։ Մենք երբեմն չենք էլ տալիս, ուր մնաց այն ձեռքի իմանա ինչ ենք տալիս։ Մենք այնքան ենք հետ վարժվել բարի բաների մեջ, Աստծուն ծառայելու մեջ, մտածում ենք ինչ պետք է լինի։ Փոքր բաներից սկսի։ Ամենաառաջի ծառայությունը, աղոթքը, Աստծո խոսքը կարդալը, ինքդ քո հանդեպ։ Սա առաջի ծառայությունն է, որ մենք տիրոջ առաջ պետք է անենք։ Ինչու՞։ Որ Աստված տեսնի մենք միշտ իրան ընդունում ենք, մեծարում ենք, խոնարհվում ենք իր առաջ։ Սա շատ կարևոր է, միշտ Աստծո առաջ գնալ, առանձնանալ, մտնել քո աղոթքի սենյակը, դուրը ծածկես ու իր առաջ խոնարհվես։ Սա մեր առաջի քայլն է։ Երկրորդ քայլը, երբ որ ես Աստծո հետ ճիշտ փոխհարաբերության մեջ եմ, Աստված քո սրտի մեջ դնում է ինչ անես։ Ինքն է ասում, դու ինչ անես։ Նոր էի դարձել, եկել դարձյալ, այդպես ինչ է մեզ վկայությունը պատմում, որ իմ կյանքի մեջ էլ այս նույն ճանապարհը եղել սիրելին։ Նոր էի դարձել, եկել, գալիս է այդպես աղոթքի, այն ժամանակ այս կողքն էին հավաքվում, գալիս է Աստծո խոսքը, լսում էի, պաշտում էի Աստծուն, հելում գնում էի տուն, ոնց որ մի բան կյանքիս մեջ կիսատ լիներ։ Հետո տեսա, որ եղբայրները աղոթքի ժամանակ, այն ժամանակ կհիշեք, սրահում կանգնում են եղբայրները, հսկում էին, որ ով ա գալիս, գնում։ Հետո մարդիկ կային, շատ էին այն ժամանակ աղոթքներ գրում, այսպես թղթի վրա աղոթքներ էին գրում, բարձրացնում էին, այդ կանգնած եղբայրները մոտենում, վերցնում, բերում էին, վերջում աղոթք էին անում այդ խնդրվածների համար, հա, էս էլ ա դադարը մեր մեջ, առաջ շատ էին աղոթքներ գրում, եկեղեցում էլ չէ, մարդիկ գնում են, աղոթներ են գրում, փոխանցում են առաջ, պատարագի ժամանակ քահանան հիշում ա այդ մարդկանց համար, պատարագիչ քահանան աղոթք անում։ Եվ այսպես մի օր տեղիցս վեր կացա, եղբայրներից մեկն էր, ասեց, «Էս ինչի եք ստեղ կանգնում»։ Ասաց, «Էս բանի համար»։ Ասի, «Կայլ, ես ձեզ էլ օգնեմ»։ Բա ասեց, «Օգնի»։ Ու այդ կանգնել եղավ, մինչև հիմա կանգնում եմ։ Ձգտում եմ, որ անեմ, մի բանը սկսել եմ, մինչև վերջ հավատարմորեն անեմ։ Ինչ եմ այս բանը ասում, սիրելիներ։ Ամեն մեկի սրտի մեջ Աստված դնում է, մենք ինչ անենք, ո՞նց ծառայենք իրեն։ Կարևորը մեր սիրտը թույլ տա, կարևորը մենք ուզենանք, որ Աստված մեզ գործածի, ուզենանք մենք ծառայենք իրան, որովհետև Հիսուսը զորովից սպասավորություն չի ընդունում։ Հիսուսը, կներեք ռուսերեն ասած, զաստավիտով չի ուզում, որ մենք անենք, ընդունում է սիրահոժար արածը։ Ինչը որ սրտանց կտամ, մի լումա կտամ, 10 լումա կտամ, սրտանց տամ։ Մի ծառայություն եմ անում, մարդիկ կային, գնում էին, աշխատում էին, այդ աշխատանքի ժամանակ տրտընջում են, «Ով էս ինչա, ինչ ծառայությունը փոշի անում ա, վերջ, դու սիրով չես անում»։ Եղբայր քույրերը կան, նայում են դժվար գործը որնա, տալիս են այն խեղճին, անճարին, ինքը գնում այն հեշտի վրա։ Էս էլ քրիստոնեական շուստրություն է, ասեմ ձեզ։ Փոխանակ մենք վազենք ծանրին, դժվարին, ես Աստծո առաջ եմ անում, սրտանց անեմ, լավ անեմ, մենք միշտ փորձում ենք հաղթենք, ինչի ասեմ, սիրելիներ։ Պատկերացրեք, առաքյալները դժվարությունը հանձն չառնեին, չգնային ոտով, չգիտեմ ինչով, նեղությունների, բնության դեմ, ամեն ինչի դեմ, տառապելով գնային ավետարանը քարոզեին, մենք այսօր ամեն ինչ այսպես ասած պատրաստի Աստված վերել մեր ձեռքն ա տվել, այսօր մենք ալարում ենք, կարթանք, ալարում ենք, ծառայենք, տեղներիցը շարժվենք, դրա համար ասում, ով որ իր կյանքը կպահի, կկորցնի, բայց ով որ իր կյանքը իմ ու ավետարանի համար կդնի, ինքը կշահի, ինքը կյանք կունենա։ Մենք չվախենանք, ծեր ենք, երիտասարդ ենք, մեր կյանքը դնենք Հիսուսի համար։ Ու կտեսնեք, այդ տառապանքները, որ այս վերջերս մեկի հետ էի խոսում, անաստված մարդ ա, անընդհատ ընկած ա փող աշխատելու հետև։ Ասեցի, լսի, այսքան փող ես չէ աշխատում, հիվանդ էր, հիմա այդ փողերը տասից ծախսելու ես, որ առողջությունը հետ բերես։
Զարմացած նայում է, այս է աշխարհի կյանքը։ Առողջությունը մի օր անցնելու է։ Լավ կլինի, որ մեր կյանքը դնենք Հիսուսի համար, իրան ծառայելու համար, ավետարանը տարածելու համար, խեղճին, որբին, անտերին հասնելու համար։ Եվ Աստված էլ կտեսնենք, որ ինչ որ իրա խոսքում ասում է, մենք ձգտենք փոքր բաները կատարենք, չէ՞, մեծ օրհնություն է լինելու։ Բայց երբեմն նստած տեղները սպասենք, թե ով է մեզ մեծ բաներ ասելու, տալու, սենց չի լինում, սիրելիներ։ Մեծ բանը ստանաս, միանգամից էլ կորցնելու ես։ Բայց ով որ փոքր բանից է սկսում, քայլ առ քայլ է սկսում, Տերը սկսում աօրհնել, և այդ ծառայության մեջ դու սկսում ես սովորել, սկսում ես աճել և զորանալ։ Ուրեմն, սիրելիներ, այսօրվա այս պատմության մեջ շատ հետաքրքիր է, որ երբ որ քրիստոնյան ինքը ուզում է ձգտի փառքի, ինքը ուզում է հասնի ինչ-որ բանի իրա ուժով, իրա բանով, մենք տեսանք սրբազանի այս վերած օրինակները, հա, շատ սքանչելի։ Սատանան էլ այդպես արեց, ուզեց միանգամից հասնի Աստծուն, իրա գահը հանի Աստծո աթոռին հավասար դնի։ Եվ տեսնում ենք մարդն էլ, որ Աստծո պատկերով ստեղծվեց, ինքն էլ խաբվեց, ինչ արեց, լսեց մի հոգավորի խոսքը, ուզեց Աստծո նման լինել, հա, վա, ինչ լավ է, որ ուտեմ իրա նման կդառնամ, և գնաց Աստծո օրենքի, սիրո օրենքի դեմ ըմբոստացավ։ Ուրեմն, շատ կարևոր է, որ մենք այսօրվա այս բանից դաս խաղենք, որ մենք պետք է ձգտենք խոնար և Աստծո կամքը կատարողներ և Աստծո կամքին հետևողներ լինենք։ Սա մեր համար առաջի բանը լինի, սիրելիներ, թե Աստված ուր կառաջնորդի, ինչի մեջ մեզ ասի, գնա, հաստատվի, սա թողնենք Տիրոջը, որովհետև Տերը ինքը մեզ կհայտնի, բայց մեր կողմի անելիքը սա է, որ մենք խոնարհվենք, մենք ցանկություն հայտնենք Տիրոջը ծառայել, ցանկություն հայտնենք իր կամքը փնտրել, տեսնել, գործադրել և Աստված էլ իրա կողմը կանի, սիրելիներ։ Ուրեմն, Տերը թող օրհնի մեզ, զորացնի մեզ, և այս փոքրիկ նյութը իրոք մեր սրտի մեջ թող Աստված հաստատի, որ մենք սովորենք Հիսուսից։ Եվ Հիսուսն էր ասում, ես հեզ եմ և սրտով խոնար։ Ինքը, որ այստեղ վերջում ասում է, մարդու որդին չեկավ ծառայություն ընդունելու, ինքը լավ է ծառայություններ ընդունեց։ Հենց այս կինը, որ իրան մոտեցել և բան էր ասում, առաքյալների Հիսուսի հետ, այդ կանայք կոչվում են պատրոններ, հա, պատրոններ էին ասում, դրանք հատուկ կանայք էին, որ իրանց ունեցվածքը, ամեն բանը Հիսուսի հետ քաղաքից քաղաք շրջելով ծառայում էին, հաց էին պատրաստում, և այլը, ծառայություն էին մատուցում Հիսուսի այս երկրավոր օրերի մեջ։ Շատ կարևոր է սա։ Եվ Հիսուսը ընդունեց այդ ծառայությունը, նաև ինքը ծառայեց, հիշում եք, մի օր վերցրեց այդ շորը, կապեց կոնքին և խոնարվեց և առաքյալների ոտքերը լվաց։ Եվ ամբողջ Հիսուսի կյանքը ավետարանը կարդում են, քնի տեղ չունի, ասում է մարդու որդին, գլուխը դնելու տեղ չունի, ամեն ժամանակ գալիս են, նեղում են, տանում են այս հիվանդի մոտ, այն հիվանդին են բերում, այս 3.5 տարին իրա ծառայության, մինչև էդ էլ չգիտենք ինչա, բայց տեսնում ենք լեցուն մի կյանք, որ Հիսուսը իրոք ծանր էս դժվարությունները, նեղությունները հանձն առավ, որ մարդկանց բժշկի և փրկության ճանապարհը ցույց տա մեզ, որը շատ նեղությունների, դժվարությունների մեջով է, և մենք պետք է հոժարենք Հիսուսի հետ այդ գավաթը խմել, հոժարենք Հիսուսի հետ մկրտվել, սիրելիներ։ Մեկը չմտածի, որ քրիստոնյա եմ դառել, կյանքս արդեն ուրախ, զվարթ, հաճելի մի կյանք պիտի լինի։ Այս 21-րդ դարի ավետարանն է, կոչվում է բարեկեցիկ ավետարան, որ այսօր քարոզում են։ Ինչ են քարոզում? Հիվանդություն չես ունենա, հենց Հիսուսին հավատաս։ Աղքատ ես կհարստանաս, հենց Հիսուսին հավատաս։ Ոչ մի բան չունես, Հիսուսին հավատա, ամեն ինչ կունենաս։ Մենք վերել ենք, նյութականացրել ենք այս բաները, բայց այդպես չի ավետարան։ Առաքյալ ասում է, չխաբվեք, շատ նեղություններով է արքայություն մտնելը։ Մենք ասում ենք, վայ, քրիստոնյա եմ, ես նեղություն չկրեմ։ Սխալ ճանապարհի վրա ես, դու սիրելի քույր ու եղբայր, եթե մտածում ես, դու պիտի նեղություն չկրես, տառապանք չունենաս, փորձություն չունենաս կյանքիդ մեջ։ Ընդհակառակը, հենց այդ դժվարությունների մեջ, հենց այդ նեղությունների մեջ, անելանելի իրավիճակների մեջ, Աստուն, եթե դու իրան ես ընդունում, իրան ես հավատում, իրան ես ծառայում, Աստված ողորմության դուռ է բացում և ցույց է տալիս, առաջնորդում է քեզ։ Այս աշխարհը անընդհատ ծուղակներ է մեր դեմ սարքում,
Սատանան անընդհատ որոգայքներ է լարում մեր դեմ, բայց Աստված էլ իմանալով այդ բաները մեզ այդ որոգայքների մեջով անցկացնում է, եթե մենք իր ձեռքը բաց չենք թողնում։ Ուրեմն Տերը թողորտնի, զորացնի, որ մենք Տիրոջ Փառքի համար լավ ծառաներ լինենք եւ ինչ էլ որ անենք, չմոռանանք Տիրոջ խոսքը. Ես Տիրոջ անպիտան ծառան եմ։ Ինչ էլ անենք, սիրելիներ, առանց Հիսուսի ոչ մի բան չենք կարող անել։ Տերը թող զորացնի ամենքիս, ամեն։